Շարունակելով սահմաններում մարտական հերթապահությունը, փետրվարի 22-ին երկրապահ կամավորականների միության հերթական վաշտերը մեկնեցին սահման մարտական հերթափոխի, թվով 225 հոգի, երկրապահ կամավորականների միության արագածոտնի մարզի տարածքային բաժանմունքների, արտաշատի տարածքային բաժանմունքի, երկրապահ կամավորականների միության կարմիր բերետների վաշտերը կկատարեն իրենց առջև դրված առաջադրանքները, կապահովեն սահմանների անվտանգությունը։ Անվտանգության կանոնների և մարտական խնդիրների առանձնահատկությունների վերաբերյալ հրահանգավորումները ստանալուց հետո անձնակազմը մեկնեց մարտական հերթապահության մեր երկրի սահմանները անառիկ պահելու հաստատակամությամբ։ Մարտական հերթապահության հերթափոխի մեկնող անձնակազմին անփորձանք ծառայություն մաղթեց երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը։ Մեր բոլորի սպարզ է ինչ իրավիճակ այսօր Հայաստանում կամ սահմաներում, մենք պետք է կարողանանք մեր գործ անենք, կարողանանք դիտակցաբար մեր սահմանները պահենք, ավելի է զորանանք, երկրապահ այսօր ավելի զորանա, դուք գիտեք, որ արդեն երկրապահը նոր մարդկանց են գրկում, ավելի երիտասարդներ, հայտարարություններ, բոլոր բաժանմունքներում մարզային նախագահները երևի ձեզ արդեն տեղյակ են պահել, բոլոր բաժանմունքներում նոր մարդիկ են ընդգրկելու համալրելով երկրապահի շարքերը։ Երբեք ձեր զգոնությունը չկորցնեք, թշնամին միշտ նենգ, միշտ սպասում հարմար պահի։ Ես հույսով եմ, որ ես մինչև մահս պետք է շուշվա փողոցներով քայլեմ ձերիդ միասին։ Պինդ հոգով ուժեղ Հարկ մեր նահատակներին, խոնարհվում եմ մեր որդեգրույց մայրերը առաջ, հիշենք, որ ինձ տղաները որտեղ որ ընկան մեր հողի վրա, դա արդեն սրբավայրա, մենք պարտավոր ենք վերադառնալ մեր սրբավայրերը։ Հարկ ու պատի բոլոր ընկածներին, բարի ծառայություն, Աստված ձեզ պաղապան, ցավները տանեմ։